Ազգային ժողովի ելք խմբակցության պատգամավորներ Լենա Նազարյանն ու Ալեն Սիմոնյանը շրջանառության մեջ են դրել 2008 թվականի մարտի 1-2-ին Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ անձանց կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքի նախագիծ։ Ազատության ընդդրություն պատգամավոր Լենա Նազարյանը նշեց. նախագծի նպատակն է վերականգնել արդարությունը, պետական ինստիտուտների հանդեպ վստահությունը և հաստատել հանրային համերաշխություն։ Պետությունը քաղաքացիների կյանքի իրավունքի երաշխավորն է, և անկախ նրանից, թե ով է մեղավոր լինելու, այդ դատարանը կպարզի, պետությունը պարտավոր է հատուցել այդ քաղաքացիների հարազատներին, որովհետև այն ինչ որ տեղի է ունեցել, տեղի չի ունեցել կենցաղային վեճի արդյունքում կամ մարդկանց անզգուշության, մասնակցել են քաղաքական գործընթացներին և նրանց նկատմամբ պետության ներկայացուցիչը կիրառել է մահաբեր ուժ։ Ըստ օրինագծի փոխհատուցում կստանան զոհված 10 քաղաքացու իրավահաջորդները, իսկ պարզելու համար, թե քանիսի առողջությանն է վնաս հասցվել, հնարավոր է ստեղծվի հանձնաժողով։ Նազարյանն ասում է, հատուցման չափը, ժամկետը, վճարման կարգն ու պայմանները կորոշի կառավարությունը։ Հետագայում կառավարությունը, օրինակ, կարող է հատուցել նաև այն անձանց, ովքեր հանիրավի դատապարտվել են, զրկվել են աշխատանքից։ 2008-ի մարտյան իրադարձությունների ժամանակ զոհված Գոր Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը հիշում է, թե ինչպես պետությունը փոխհատուցեց բախումների հետևանքով տուժած խանութների սեփականատերերին և անտեսեց զոհերի ընտանիքներին։ Այն ժամանակվա իշխանությունը 650 միլիոն դրամ փոխհատուցեց տուժածներին, այսինքն մեքենա վառվել, խանութները չարտվել, անմիջապես փոխհատուցեց, որովհետև սադրիչներն էին դրանք բոլորն արել և իրանց վնասը իրանք փոխհատուցեցին, որպեսզի խոսակցություն չլինի։ Պատկերացնում եք, ապակա ջարդելու համար մեքենան վառել են, փոխհատուցում տվին, բայց մարդիկ են զոհվել ոչ մի լումա։ Այս տարվա փետրվարին, երբ դեռ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում լսումներ էր նախաձեռնել մարտի 1-ի դեպքերի թեմայով, պետաիրավական հանձնաժողովում նախկին գլխավոր դատախազ հանրապետական պատգամավոր Գևոր Կոստանյանը հայտարարեց, որ զոհերի հարազատները վաղուց կարող էին դիմել դատարան փոխհատուցում ստանալու պահանջով։ 14 թվականից կա օրենք, ըստ որի մարդիկ մարտի 1-ի արդյունքում զոհված, սպանված անձի իրավահաջորդը արդեն իրավունք ունի դիմել փոխհատուցման համար։ Հա դուք գլխավոր դատախազ էիք, մարտի 1-ի զոհերի հարազատներին ընդունել էիք, ասում եք մեր ցավն է, ինչի՞ չեք ասել հարգելի հարազատներ, ես ինչ ես ընդդիմության բանի խելքին ընկել, սա օրենքը հայրենի մեծամասնությունն ընդունելը փոխհատուցումը, հլի իմ ընկեր իրավաբաններին էլ կասեմ ձեզ կաջակցեն։ Սարգիս Քլոյանը պնդում է, Կոստանյանը գլխավոր դատախազ աշխատած ժամանակ իրենց ընդունել է և փոխհատուցման հնարավորության մասին չի հայտնել։ Իշխանության մարդներ, իշխանության դատախազներ ոչինչ չարեց մեր համար, խապեց մեզ։ Սայլը տեղից կշարժվի, այդպես էլ չշարժվեց սայլը տեղից։ Գոր Քլոյանի հայրն ասում է, շնորհակալ է պատգամավորներից նման օրենքի նախագիծ ներկայացնելու համար, սակայն փոխհատուցման գործընթացը ոչ թե պետք է փոխարինի, այլ զուգահեռ ընթանա արդարադատության կայացմանը։ Մյուս ժողի իրավաճորդները շատ կիսատ գործեր ունեն, ու գերեզմանը պատրաստ չէ, սարկած չէ, և դրանք փողի կարիքը շատ ունեն, արդեն երեխեքը մեծացել են, դպրոց են գնում, հագնել է պետք, իսկ պատկացնում եք, եթե կերակրող անձը չկա, ինչքան դժվարություններ կաշեց ընտանիքը։ Եվ դա ինչ-որ մի թեթև մեր վիշտը թեթևանա շատ քիչ, բայց մեր հիմնական խնդիրը, որ մեղավորները կանգնեն դատարանի առաջ։ 2008 թվականի մարտի 1-ի առավոտյան ոստիկանները հարցակվեցին Երևանի Ազատության հրապարակում գիշերող ընդդիմադիր ցուցարարների վրա, որոնք իրենց բողոքն էին հայտնում նախագահական ընտրությունների պաշտոնական արդյունքների դեմ։ Նույն օրն ավելի ուշ Ալեքսանդր Միասնիկյանի արցանին հարող հրապարակում և դրա մերձակայքում ցուցարարների ու ուժայինների միջև սկիզբ առած բախումների հետևանքով 10 մարդ զոհվեց, հարյուրավոր մարդիկ վիրավորվեցին։ 1998-ից 2008 թվականներին Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանին, այդ դեպքերի ժամանակ պաշտպանության նախագահ Արար Միքայել Հարությունյանին, Երևանի կայազորի պետ, այժմ ՀԱՊ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին առաջադրված է սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք։